Եկա այս գեղեցիկ տոնի Նովրուզի եւ Նավրուզի կապակցությամբ շնորհավորել թող նոր տարին նորանոր ձեռքբերումների հարատև խաղաղության եւ բարեկեցության սկիզբ լինի առաջարկում շնորհավորել համասին Հարգելի падգամավորներ քննարկում ենք ազգային ժողովի падգամավոր Սիսակ Գաբրելյանի կողմից ներկայացված Լիցենզավորման մասին օրենքում փոփոխություններ եւ վերացումներ կատարելու եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Համեցեք պարոն Գաբրելյան հիմնական զեկույցի համար։ Հարգելի փոխոսնակ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում լիցենզավորման մասին օրենքում փոփոխություններ եւ վերացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը եւ դրան հարակից փաթեթները։ Սովորութի համաձայն իրավական տերմինաբանությունից բացի խոսեմ նաև հստեղության հովանդակությունից, որպեսզի ավելի պարզ և հասկանալի լինի։ Հայաստանի Հանրապետությունն անդամակցում է, գիտեք, ԵԱՏՄ-ին և ԵԱՏՄ-ի տեղկանունակարգերի համաձայն հրավառությունները կամ հրագործական արտադրատեսակները, այսուհետ կասեմ հրավառությունները, որպեսզի ավելի հասկանալի լինի, իրենք բաժանվում են 5 խմբերի. Առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ և 5-րդ։ Կամ դասերի, ինչպես տեղ կարգում է գրված։ Եվ առաջին և երկրորդ ըստ էության դասի մեջ են մտնում ավելի թույլ ազդեցություն ունեցող հրագործական արտադրատեսակները, որոնք մեզ ավելի հայտնի է, օրինակ են բենգալյան կրակները կամ տորթերի վրա դրվող են հրավառությունները փոքրիկ կամ են խլապուշկա ասվածները, այսինքն Հիմնականում, եթե ավելի պարզ ասեմ, այն հրագործական արտադրատեսակները, որոնք կարելի է նաև այսպես ձևակերպել, փակ շինությունների ներսում են, այսինքն դրանց կիրառման համար որևէ հատուկ գիտելիքներ չի պահանջվում, և բավական է միայն բնականաբար արտադրանքի վրայի բաղադրությունը և օգտագործման պայմանները պահպանելով կարող են քաղաքացիները կիրառել։ Երրորդ, չորրորդ և 5-րդ դասի մեջ են մտնում հիմնականում այն հրագործական արտադրատեսակները, որոնք բոլորիս հայտնի դրսում կիրառվող հրավառություններն են։ Նու բնականաբար երրորդը ավելի թույլն է, չորրորդ, 5-րդը, որպես կանոն, չորրորդ, 5-րդ դասի այդ հրավառությունները մենք տեսնում ենք մեծ պետական միջոցառումների ժամանակ, տոնորերին կամ համայնքային նշանակության կամ օրինակ պետական մասնակցությամբ միջոցառումների ընթացքում ամենատարբեր, հա, սպորտային միջոցառում կարող է լինել կամ Եվրատեսելի ընթացքում, օրինակ, կիրառվեցին այդ դասի հրավառությունները։ Եվ այս կարգավորմամբ մենք փաստացի նախ օրենքում համապատասխանեցնում ենք մեր տեղկանունակարգերը ԵԱՏՄ տեղկանունակարգերին և երրորդ, չորրորդ, 5-րդ դասի հրագործական արտադրատեսակների ներմուծումը կիրառումը և վաճառքը փաստացի ինքը արգելվում է, այսինքն եթե հրավառություն Հայաստանի Հանրապետությունում, ապա դա ուրեմն կամ համայնքային կամ պետական նշանակության տոնոր օրերին է կամ, ինչպես ես նշեցի, պետության կամ համայնքի մասնակցությամբ կարևոր միջոցառումների ժամանակ է։ Իհարկե իդեալական կլինի, որ այս օրենքի ընդունումից հետո ինքը ամբողջությամբ հենց այդպես էլ լինի, որովհետև ցավոք սրտի ոչ միայն Հայաստանում, այլ բոլոր երկրներում էլ արգելված որոշակի ապրանքատեսակներ ամեն դեպքում ներքին ապօրինի շրջանառություն լինում է, բայց մեր կարծիքով այս օրենքի ընդունումը կհանգեցնի նրան, որ մենք փաստացի կունենանք մոտ 90 և ավել տոկոս նվազում, և երբ հրավառություն կտեսնենք, պետք է հասկանանք, որ ինքը ուրեմն իմ նշած կամ Հայաստանի Հանրապետությունում տոնորա կամ էլ մեծ միջոցառում ենք կազմակերպել պետության կամ համայնքի մասնակցությամբ։ Առաջին և երկրորդ դասի այդ հրագործական արտադրատեսակները, որոնք, որ ես նշեցի, որ կենցաղում ավելի շատ մենք օգտագործում ենք մեր միջոցառումների ընթացքում, դրանք ներմուծումը և վաճառքը կշարունակի գործել, այսինքն որևէ սահմանափակում այս մասով չկա, միայն որոշակի պահանջներ կներդրվեն դրանց պահեստավորման և տեղափոխման հարցում, որովհետև նաև մեր էլի չխախտելով անմեղության կանխավարկած, բայց նախնական տվյալները, որնակ մենք ունեցել ենք տարապորձ, որտեղ նշվում է, որ կարա պատճառը լինի հենց այդ հրագործական արտադրատեսակների ոչ ճիշտ պահեստավորումը։ Այսինքն մենք
Ամեն դեպքում կարծում ենք, որ եթե անգամ թույլատրելի է այդ փոքրիկ հրավառությունները, որ տորթի վրա են դրվում կամ դալիճներում կիրառում են հարսանեկան միջոցառումների ժամանակ, ամեն դեպքում դրանց պահեստավորումը նույնպես պետք է որոշակի նորմերին համապատասխանի եւ նաեւ բնականաբար դրանց տեղափոխվող մեքենաները եւ այդ ընկերությունները ըստ էության պետք է այդ պահանջներին համապատասխանեն։ Ես նաև ասեմ, որ այս մասով բազմաթիվ են քաղաքացիների դժգոհությունները, ցավոք սրտի ոստիկանությունը իմ կարծիքով օբյեկտիվորեն չի կարող բավականին, այսպես ասած, արդյունավետ աշխատել, որովհետև եթե 4-5 դասի հրավառությունները մոտ 1-2 րոպե տևում են, ապա այն ավելի թեթև հրավառությունները իրանք 30-40 վայրկյան են տևում եւ այդ կիրառողները կարող են վառել եւ հեռանալ եւ լավագույն ցանկության դեպքում անգամ շատ քիչ է լինում կամ գրեթե չի լինում, որ ոստիկանությունը 30-40 վայրկյան ընթացքում հայտնաբերի, այնպես որ մենք կարծում ենք, որ ի սկզբանե կարելի է ընդհանրապես արգելել դրանց ներմուծումը եւ վաճառքը, ինչպես ես նշեցի, ավարտում եմ, պարոն Աշակյան, ներողություն, մեր կարծիքով 90% դեպքերը կկրճատվեն, եթե կան հարցեր, սիրով։ Հարցերի համար առաջարկում եմ հերթագրվել։ Հերթագրվել է 3 պատգամավոր, Սոնա Ղազարյան, Խնդրեմ Տիկին Ղազարյան։ Պարոն Գաբրիելյան, շնորհակալ եմ նախագծի համար, իրապես շատ կարևոր է մեր քաղաքացիների անվտանգության համար այսպիսի նախագծերը։ Ես ունեմ մի քանի հարց, առաջինը վերաբերում է առաջին և երկրորդ դասի նյութերի պահպանման նորմերին, դուք ասեցիք, որ պետք է սահմանվեն, արդյոք այս օրենքով սահմանել եք, թե ինչպեսի նորմերով պետք է նրանք պահպանվեն, հատկապես մեծ քանակությամբ, որ միտեղ կուտակվում են։ Երրորդ չորրորդ դասի նյութերի համար դուք ասեցիք, որ ներմուծումը կարգելու է, այսինքն միայն պետությունը կկարողանա ներմուծել, այս արգելքը երբվանից է գործելու, այսինքն ժամկետ սահմանել եք օրենքով, թե չէ, և ինձ հետաքրքիր է, սա իհարկե մի փոքր ավելի բարդ է, դուք ունեք հաշվարկ, թե Հայաստանի Հանրապետություն երրորդ և չորրորդ դասի նյութերից ինչքան ներմուծում ենք ունեցել, այդ ներմուծվածից էլ ինչքանն է արդեն վաճառվել, որպես պետություն հասկանանք պահեստներում ինչքան կան և ինչ ռիսկեր կան, որ էլի վտանգավոր իրավիճակներ կլինեն սրա հետ կապված։ Շնորհակալ եմ, Տիկին Ղազարյան, կարևոր հարցերի համար, իմ խոսքում ուծ նաև ժամանակը չհերիքեց, որ պատասխանեմ։ Առաջին այդ կապված նորմերի հետ, բնականաբար իրանք սահմանվելու են կառավարության որոշմամբ, այսինքն ավելի ենթարուզդրական ակտով եւ նաեւ դրանց նկատմամբ վերահսկողությունը տեսչական մարմիններին է, այսինքն մենք միայն օրենքում տալիս ենք այդ, այսպես ասած, պարտադիր պահանջը, որ պետք է այդ նորմերը սահմանվեն, բնականաբար դրանք օրենքի մակարդակում սահմանելը մի փոքր ավելի բարդ կլիներ, եւ որպես կանոն հենց այդպիսի նորմեր նաեւ կառավարության կամ համապատասխան լիազոր մարմնի նորմերով են սահմանվում, սա այս մասով։ Երկրորդ մասով թվեր կոնկրետ այս պահին չհասցրեցի բերել, բայց ունեմ, բայց մի հետաքրքիր բան ասեմ, երբ այս նախաձեռնության մասին դեռևս անցյալ տարվա սեպտեմբերներ, կարծեմ, կամ օգոստոսներ հայտարարվեց, ինձ պետական եկամուտների կոմիտեից ասացին, որ միայն այս նոր տարվա հենց այդ ընթացքում, որ հիմնականում այդ պիկը այդ ժամանակ հատվածում է լինում, մոտ 50% կրճատվել է, այսինքն արդեն իսկ այդ հայտարարությունը, այն աղի մասին այդ հայտնի օրենքի, երբ որ դեռ ընդունված չէր, բայց ռեստորաններում չէին դնում սեղանին, կարծես թե գործարանները հասկացել են, կամ այդ կանխավարկածով, որ կարողա չվաճառվի, շատ չեն ներկրել։ Ես երրորդ հարցին արձագանքի ժամանակ կարող եմ։ Խնդրեմ, արձագանք, Տիկին Ղազարյան։ Շարունակեք պատասխանել, երբ ուժի մեջ կմտնի օրենքը, այսինքն ժամկետներ սահմանել եք, թե չէ, և որպես օրենքի հեղինակ ես ձեզ կարաճարկեմ նաև հետամուտ լինել և տեսնել, թե կառավարության որոշումը արդեն երբ ուժի մեջ է մտնում, ինչպիսի նորմեր, արդյոք դրանք բավարարում են ձեր ակնկալիքները, թե ոչ այս առումով։ Շատ լավ, Տիկին Ղազարյան, մենք բնականաբար, քանի որ ինքը ըստեղության նաև տնտեսական գործունեության վերաբերելու և բնականաբար կլինեն տնտեսվարողները, որոնք այս պահին պահեստավորված կունենան և դեռևս վաճառած չեն լինի իրենց արտադրանքը, օրենքի ընդունման պահից հրապարակվելուց հետո 6-ամյա ժամկետ էլ կտրամադրվի։ Այսինքն, եթե ամեն ինչ բարեհաջող գնա, սրա երկրորդ ընթերցումը կընկնի 1 ամիս հետո, եթե դա էլ ընդունվի, նախագահն էլ 21-օրյա ժամկետում, եթե առավելագույնները գնանք, հա, 6 ամիս էլ, այսինքն կարող ենք ասել, որ
ստացվի այնպես, որ այս նոր տարին վերջին նոր տարին կլինի թերավարությունների եւ 24 թվականի հունվարի 1-ից ամբողջական ուժի մեջ մտած կլինի։ Այսինքն դեռևս այս պահի դրությամբ տնտեսվարողները ամենակիչը մոտ 8-9 ամիս ունեն, եթե ունեն այդպիսի արտադրտեսակներ վաճառելու։ Հաջորդ հարցի համար Հրաչի Հակոբյան, համացեք։ Պարոն Գաբրելյան, դուք խոսեցիք, որ օրենքը արգելում են ներմուծումը եւ վաճառքը, իսկ ինչ եթե օրինակ քաղաքացին, օրինակ ինքնաշեն այդպիսի մի ինչ որ հրավառ նյութ է սարքել իր տան ավտոտնակում եւ օգտագործում է, այդ դեպքում ինչ է տեղի ունենում։ Շնորհակալ եմ, պարոն Հակոբյան, կարևոր հարցի համար։ Այստեղ կար իրականում նաև մեկ այլ տեսակետ, որ այս հրագործական արտադրտեսակների որոշ բաղադրություններ գուցե երկակի նշանակություն ունեն եւ օրինակ ոչ միայն հրավառության դեպքում, այլ նաև ամենապարզ տարբերակում հա կիրառվեն, օրինակ գյուղատնտեսության մեջ կամ այդ հանքարդյունաբերողների կողմից այդ իրանց պայթուցիկ նյութերի համար։ Տեսչական մարմնից եւ նաեւ կառավարության դիրքորոշումը նաեւ հստակեցնելուց հետո մենք հասկացանք, որ այդ բաղադրությունները այդքան էլ նույն նյութերի մասին չի գնում եւ հենց դրա համար մենք նույնականացրեցինք կոնկրետ ԵԱՏՄ ստանդարտներին, այսինքն այդ 5 դասերի մեջ չի մտնում այնիմ նշած արտադրատեսակների մեջ բաղադրությունը։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, դրանք արդեն իսկ գործող օրենքներով կարգավորված են, այսինքն ինքը կհամարվի ոչ լիցենզավորված, որոշ դեպքերում նաև ապօրինի գործունեություն, այսինքն տեսականորեն այսօր էլ շատ նյութերով, օրինակ լուցկիով, հա կարելի է պայթուցիկ նյութեր կիրառել, բայց բնականաբար լուցկին չի արգելում վաճառել, բայց ինչ որ մեկը կարող է ձեր ասած ավտոտնակում անել, այս էլ նույն դեպքն է, այսինքն կհամարվի ապօրինի որոշակի գործունեություն եւ բնականաբար կախված իր հետևանքից, եթե մարդու առողջությանը վնաս է պատճառել, ըստ հետևանքի գուցե միջև քրեական պատիժ։ Համաձայն եմ, պարոն Հակոբյան։ Ես նկատի ունեմ հիմա գործող օրենքով ժամային սահմանափակում կա օգտագործելը, հա, ինչ որ ժամից հետո չի կարելի օգտագործել։ Եթե որևէ մեկը, էլի եմ ասում, ինքնաշեն ճանապարհ, ինքնաշեն կամ այլ ինչ որ ճանապարհով ձեռք է բերել եւ ժամը չխախտելով, օրինակ օգտագործում է այդ հրավառ նյութով պատրաստած ինչ որ բան, որևէ բան ինչ որ պատիժ կա, թե չկա։ Թե այս մասով կա, բնականաբար նաև մենք ունենք թիմ օրենքը, որը միջև երկրորդ ընթերցում պետքա տերմինաբանությունն էլ համապատասխանեցնենք, գիտեք Երևանի քաղաքավարականին հաստատեց նաև այն վայրերը, որտեղ կարող են իրականացնել հրավառություն, դրանք եթե չեմ սխալում հանրապետության հրապարակն էին, ազատության հրապարակին հարակից տարածները, այսինքն այս դեպքում, եթե անգամ ինքնաշեն կառուցել է, այդտեղ ձեր ասած ժամից առաջ կիրառել, ինքը միևնույնն է, մենք օրենքով արգելում ենք, այսինքն չի կարող։ Գերամ Նազարյան, համեցեք։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ մենք փորձենք հասկանալ սրա կիրառումը գործնական ոլորտում ինչ կտա։ Ես խնդրում եմ դուք ասեք ներկրում ու վաճառք, խոսքը միայն ներկրվածի վաճառքի մասին է, թե կարող են տեղական արտադրություններ լինեն, դրա վաճառքը արգելված չլինի։ Սա առաջին հարցը։ Երկրորդ հարցը, մենք այդ երրորդ, չորրորդ, հինգերորդ խմբի վաճառքը ներմուծումը արգելելուց հետո ինչքանով մենք կազատվենք գիշերը ժամը 12-ին սրաներա ծննդյան օրվա կապակցությամբ այդ պայթյուն աղմուկ աղաղակներից։ Շնորհակալ եմ, պարոն Նազարյան, ինչպես ես նշեցի, ձեր նշած այդ երրորդ, չորրորդ, հինգերորդ դասի արտադրատեսակների ներմուծումը, վաճառք, այսինքն իրացումը տեղը ընդհանրապես արգելված է, ինչ վերաբերում է տեղում պատրաստելու, բնականաբար ես նշեցի, որ դա էլ է արգելված, բայց եթե ինչ-ինչ ապօրինի ճանապարհով կարողանան այդ բաղադրությունը, չէ, օրինական չկա, այսինքն անգամ տեղական արտադրատեսակներ պատրաստելը հնարավոր չի լինելու, որտեղ դա արգելված է դրա կիրառումը Հայաստանում եւ նաեւ դրանց այդ նյութերի ներմուծումն է արգելված, այսինքն հնարավոր բոլոր, այսպես ասած, հա, այդ այդեն բառն եմ, լազեի կեքսողանցքները փորձել են գտնել, ինչ վերաբերում է թե արդյունավետությունը, ես էլ իմ խոսքում նշեցի, որ ես էլ վստահ չեմ, որ 100%-ով բնականաբար կազատվենք այդ 12-ին, երբեմն օրինակ մեկ շաբաթ առաջ 2:30-ներ նկարել եմ անգամ, կիրառում էին, 100%-անոց չի լինի, որովհետև չգիտեմ, ինչ-ինչ ապօրինի, ասենք, մաքսանենք ճանապարհով, գուցե ներկրվի եւ կիրառվի, բայց բնականաբար մի բան է, երբ որ դու դա ազատ վաճառում ես խանութում, գնում ես գնորդը եւ ինքը
կիրառումը, մի բանա, որ ընդհանրապես դա չկա։ 90 եւ ավել տոկոսով կարծում ենք կնվազի։ Համեցեք արձագանք, պարոն Նազար։ Ես հարցը հատկապես հաստատությունների համար լսելի լինի, որոնք հարսանիքներ կամ կնունք ծնունդներ են անում։ Նրանք եւս կարծում եմ, եթե ճիշտ հասկացա, իրենց եւս արգելված է կիրառել նման հրավառ նյութեր։ Այո, շատ ճիշտ հասկացաք, այսինքն չկա այդ, չի լինելու, մենք ուզում ենք, որ այդ ապրանք չներմուծվի, չարտադրվի և չկիրառվի Հայաստանում։ Ասեմ ձեզ, որ եթե մի փոքր իրավագիտակցության մակարդակը գուցե, եթե էլ ավելի բարձր լիներ, մենք այս արտադրատեսակին ոչ թե որպես ապրանք կդիտարկենք, այլ որպես ծառայություն։ Եվ գուցե չի բացառում, ապագայում հենց այդպես էլ լինի, կախված ըստ էության քաղաքացիների իրազեկվածության և այդ օրինապահության մակարդակի բարձրացումից, այսինքն, չգիտեմ, ծառայություն լիներ, որ ամենապրիմիտիվա լիներ այդպիսի ընկերություն, որ ինքը պատվիրեր, որ արդեն հստակ գիտեր, որ 2300-ից հետո չի կարելի, մասնագետներ կլինեին, լիցենզավորված կիրառելու համար եւ այլն եւ այլն։ Սա գուցե հետագա փուլերում քննարկել լինի, բայց այս պահի դրությամբ ցավոք սրտի փորձը ցույց է տալիս, որ վերահսկողությունը շատ թույլ է լինում եւ ինչպես ես նշեցի, օբյեկտիվ, այսինքն եթե թողնենք ազատ վաճառք, միևնույն է, մենք էլ հայերս մի քիչ հնարամիտ ազգ ենք, ինչ-ինչ ճանապարհներ կգտնենք, կվերցնենք եւ կիրառենք, կստացվի այն ինչ որ ունենք։ Ասեմ, նաեւ դուգանքներն է բավականին խստացվում, մինչեւ 3 միլիոն, ցավոք սրտի լավ, եզրափակիչ ելույթում կասեմ, եթե մոտ։ Հարցերը ավարտվեցին, պարոն Գաբրելյան, կարող եք սպասել ձեր տեղը։ Ագելի գործընկերներ, այսօր ազգային ժողովի բաստորներ ծրագրի շրջանակներում ազգային ժողով են այցելել Երևանի թիվ 104 դպրոցի հիմնական դպրոցի աշակերտները և ուսուցիչները, առաջարկում ծափարել և ողջունեցել։ Հարակից զեկուցման համար ամբիոնի մոտ եմ հրավիրում ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Ծովինար Վարդանյանին։ Համեցեք դիկի մարդան։ Շնորհակալություն, հարգելի փոխոսնակ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, տվյալ նախագիծը ըստ էության միտված է բոլոր են մեր քաղաքացիների մտահոգություններն ու անհանգստությունները կապված գիշերային հրավառությունների հետ փարատելու և ինչպես հեղինակը նշեց, գուցե այն ամբողջությամբ չկարողանա ապահովել մեր քաղաքացիների անդորը, սակայն մեծամասամբ պետք է, որ կատարի իր առջև դրված խնդիրը։ Իհարկե, կարգավորումը բավականին խիստ է և գուցե սահմանափակում է որոշ խումբ քաղաքացիների իրավունքները, ազատ առևտրի, ներկրման և այլն, սակայն քանի դեռ այն մշակույթը չի ձևավորվել մեր հասարակությունում, որ մարդիկ հարգեն կողքիների անդորը և իրենց ենթադրենք հանդիսությունների ժամանակ ժամային սահմանափակումները ընդունելի համար են, որոնք ընդունելի են նաև մնացած քաղաքացիների համար, մենք ստիպված ենք եղել կարգավորումներ անել այսքան խիստ։ Ես ուղղակի մեծ հույս ունեմ, որ կգա ժամանակ և այս կարգավորումները շատ ավելի բաց կլինեն, շուկայական պայմանները շատ ավելի ազատ կլինեն, թերևս այսքանը, շնորհակալություն։ Տիկին Վարդանյանին հարցեր ուղղելու համար հերթագրում։ Շնորհակալություն, Վարդան։ Հարակից զեկուցման համար ամբիոնի մոտ եմ հրավիրում ներքին գործերի նախարարի տեղակալ Դավիթ Համբարյանին։ Համեցեք, պարոն Համբարյան։ Շնորհակալություն։ Ազգային ժողովի մեծարգո փոխնախագահ, ազգային ժողովի հարգելի գործընկերներ, ձեզ են ներկայացվել լիցենզավորման մասին օրենքում և ոլորտը համակարգող օրենքների մեջ փոփոխություն կատարելու մասին փաթեթը։ Նախ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր գործընկերոջը, պատգամավոր պարոն Գաբրելյանին, այս կարևոր նախաձեռնությունը կյանքի կոչելու, այս մեծ փաթեթին հետևականորեն աջակցելու համար, և ուզում եմ նշել, որ փաթեթով սահմանվում են
կենցաղային նշանակության հրագործական արտադրատեսակների եւ տեխնիկական նշանակության հրագործական արտադրատեսակների հստակ տարանջատումը, որը շատ կարեւոր է, անվտանգության բնագավառում որպես ծանուցման ենթակա գործունեության տեսակ սահմանվում է միայն կենցաղային նշանակության հրագործական արտադրատեսակները եւ դրանց առևտուրը եւ նախատեսվում է լիցենզավորման ենթակա գործունեության տեսակներ սահմանել հրագործական արտադրատեսակների պայթուցիկ դրանց հետ կապված պայթուցիկ նյութերի պայթեցման սարքավորումների ուրեմն ներմուծման առևտրի պահեստավորման կիրառման վաճառքի համար վերանշված լիցենզավորման տեսակների համար սահմանվում են պետական տուրքի նոր բարձրացված դրույքաչափեր եւ այդ խախտումների կարգի խախտումների համար սահմանված են ինչպես արդեն նշված գործընկերոջ կողմից վարչական պատասխանատվության նոր միջոցներ եւ բարձրացված ուրեմն վարչական տուգանքների չափեր հետեւաբար առաջարկը փաթեթը շատ կարեւոր է կառավարության կողմից արվել են բազմաթիվ առաջարկներ եւ դիտարկումներ որոնք ըստ էության գրեթե ամբողջությամբ ընդունվել են եւ հետեւաբար առաջարկում ենք օրինագիծը ընդունել առաջին ընթերցմամբ շնորհակալություն Շնորհակալություն հարցերի համար առաջարկում եմ հերթագրվել հերթագրում